Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Առավոտից է այս ամենը կատարվում, ինչ մանրամասներ դուք կարող եք հայտնել։ Ես 6 ամիս առաջ կրվում մոտավորապես եկան, ասեցին, որ այս մայթը վրը պիտի ազատեն։ Հետո սրոկը մի քիչ էլ երկարացրի, երեկ եկել են նկարել են, ասենք, որ ապրանքները հանած չի, այսօր առավոտվանից եկել են ստացել արտադրած աշխատանքը կատարել։ Անակնկալ կերպով չի եղել։ Չէ, անակնկալ ոչ մի բան չկա, ու տեսնում եք հանգիստ, ասենք, այդպես բան չկա էլի։ Ճիշտ ասեք, ես վրա բան կարդացի, որ գնումի շուկան քանդում է, գնումի շուկան ըստեյց են գնում։ Սա գնումի շուկա չի։ Կապ չունի գնումի շուկայի հետ։ Կապ չունի, սա առանձին ինչ որ քաղաքապետարանն է մուծում ինչ որ հարցականական վիճակ։ Իսկ կրպակի աշխատողներին ճանաչել եք դուք։ Այո։ Ինչ կարծիք են այս ամենի մասին։ Դե արդեն տրամադրվել էին, որ պիտի բանի, անմարդ կա, իր համար տեղ է ճարի, ուրիշ տեղ է գնում։ Օրինակ ինգեր Աբովյան է գնացել, այստեղ մի քանի հոգի մտել են մեր շուկայի ներս, տեղ են ղեկավարել, ուրիշ ճար չունեն։ Բայց դե շուկայի հետ կապված էլ խնդիրներ կար, կարծես թե շարժ չկար։ Այդտեղ իրենց ապրանքը կվաճառվի օրինակ։ Հիմա կդնեն կտենան, դժվար է։ Այստեղ ասենք առաջի գիծ է, գնում տեսնում են, մեր չեն խոսում։ Հիմա այս տաղավարները, որ մնացել է, այդ թուղթ ունեն, օրինական է ինչ-որ, բայց ասել են, որ ձեր չենք տալիս, գա իրանց հետ արդեն պայմանավորություն բան կանեն։ Իսկ կա մտավախություն, որ օրինակ ձեր շուկային էլ անդրադարձ կլինի։ Քանի որ ձեր շուկայի անունն էլ ենք Հա, նշել։ խոսակցություններ կա, այդպես բան, մեր շուկան էլ, բոլոր շուկան էլ ասում են, հա, քանդել, ինչ-որ շենքեր սարքեն։ Հիմա կոնկրետ այս մոմենտին կանգնած վիճակն է, էլի ոչ մի տեղ ոչ։ Իսկ այս կրպակների քանդելը առհասարակ ինչ-որ կերպով օգուտ չունենա ձեր շուկայի համար, օրինակ դուք նշեցիք, որ այստեղ կրպակների առկայության դեպքում կրպակներն Ինչ որտեղ արդեն կգան միանգամից կմտնեն շուկա։ Ասենք մարդիկ գալիս են, ստեղ տենում են իրանց ուզած ապրանքը կա, ճանապարհ չեն մտնում էլի միանգամից։ Իսկ հիմա արդեն կգան շուկայի պարզից ներս կմտնեն, հիմա կգան էլի։ Չէ, դրան չնայած չեմ կարծում, որ դրանում ինչ-որ առևտուրը կլավանա, ընդհանուր բոլոր ոլորտներում էլ կանգնած վիճակ է, էլի։ Ես դրա վրա հույս չեմ դնում, ասենք, կարող է հեսա ես։ Մեր նման մարդիկ են,